իր լեգենդար կարմիր հանդերցանքով Ալաշկերտը դեղին սև գունավորմամբ եւ կարող ենք ճանաթանալ մրցող թիմերի մեկնարկային կազմերին ու կսկսենք նոմինալ հյուրերից Ալաշկերտի եւ բաց թողեց գնդակը իմանա նետում է այն խաղի մեջ եզրից Մալաքյան չկա կանոնների խախտում կա տարածություն եւ կա ձախից ֆուտբոլիստ աղվան Պապիկյանն է Պապիկյան հարված գոլ գոլ աղվան Պապիկյան այ քես կրակոց կրակոց աղվան Պապիկյան կամ աղվան կրակոց Պապիկյան 1-0 Արարատը բացում է հանդիպման հաշիվը ոչնչից ուղակի գրո ոչնչից Էդգար Մալաքյանը ստացավ գնդակը դաշտի կենտրոնում անհասկանալի է թե ինչու Ալաշկերտի տղաները շատ պասիվ գործեցին նահանջելիս Գոելյան չդիմավորեց դա նրա սխալն է միանշանակ եւ Պապիկյանն ուղակի շշմեցուցիչ հարված կատարեց ահա տեսեք այստեղից գուցե ավելի լավ Երևա չեր սпасում ընդհանրապես Յուրչենկոն այսպեսի հարված անհավանական հետագծով ահա տեսեք պետք էր դիմավորել ընդամենը պետք էր դիմավորել Կոելյան վերցրեց ու գնաց հետ 14 թվականի մրցեցին իրար հետ Նորար Գյոզալյանի ու Գոր Մալաքյանի խփած գոլերի շնորհիվ Ալաշկերտը հաղթեց Մորիկոնե 2-0 այ քես կոպիտ սխալ եւ սա երկրորդն է Սա երկրորդն է 2-0 Մորիկոնեն արդարացնում է սպասելիքները եւ մոտենում է անմիջապես Վարդան Վիճապչյանին որը նրան դաշ դուրս բերեց այսօր Վարդան Վիճապչյան ուղղակի հանճարեղ որոշում էր Մանոյանի փոխանցումն այստեղ հետո չհասկացանք ինչպես հասավ գնդակը Մորիկոնեին Ճշտեմ որ անցած Խուրցիձեի փոխանցումը եւ Տարոն Ոսկանյանը եւ Յովանովիչը չհասցրեցին Մորիկոնեին լուրջ վստահություն Մուրադյան ոչ ռիսկի չգնաց Մուրադյանը փոխանցում է Մալաքյանին Մալաքյան դեպի Տուգանային հրապարակ եւ Յուրչենկոն փրկում է ցանկություն եւ կարելի է հետ գրել անունից փոխանցում Տուգանային հրապարակ արված դարպասին Գելերի սկզբանը որպես պաշտպան։ Բայց հետո արդյունավետություն նրան թույլ տվեց լինել սա պաշտպան։ Երրորդը արված եւ ուրի արվածում աղվան։ Գրիգորյան մեր զրա մեքենան հավաքականի գնում է առաջ։ Վոլևիչ փոխանցում եւ Վերջին Վարկյանին ուղակի Կարոտ եզրափակիչում քիչ ջանքեր չներդրեցին Վեստ Արմենիայի արկերքը հաղթարարելու համար առաջին խաղում թիմը արդվեց չկա խաղից դուրս Մորիկոնե վերջ երևի թե վերջ 3-0 Մորիկոնեն 3-0 Մորիկոնե նորից նույն սխալը թույլ տվեցին Ալաշկերտի ֆուտբոլիստները Մնակետային գոտում սխալ կերպարական պաշտպանները այստեղ արդեն քիչ էին եւ բաց թողեցին Մորիկոնեին Մորնել Լուցեց դրվագի ելքը Իր թիմի օգտին 3-0 Արարատ Այստեղ պետք է հասկանալ ինչ տեղի ունեցավ Կարեն Մուրադյանի հիասքանչ փոխանցումը դա նկատեցինք բայց նախորդ դրվագը կարելի էր ավելի մանրամաս դիտել ինչպես Ալեքսանդր Գլիշիչը այստեղ ոչ մի խախտում չկար այստեղ Մաքուր գնացին գնդակը Արեստական Մանոյան հրաշալի է Հարված եւ հետ է մղում գնդակը Դավիթ Յուրչենկոն Ուտանգավոր է արված Երմակով Սևոլոդ Երմակով գրող շարունակում է փոխանցում Տուգանային հրապարակ եւ այստեղ
Առայժմ գնդակահոգի մեջը չկա ոչինչ։ Չկա խախտում։ Խանցում Արտա Գրիգորյան։ Դավիդյան, Դավիդյան! Հորված։ Հորված եւ վերացնում է գնդակը Վսեվոլոդ Երմակովը վերջին 5 րոպեն։ Դավիդյան Խանցում Հարված գոլ գոլ կամ դամ եք գնդակ Երմակովը լավ կլինի գնդակը փոխանց Մեկ գնդակ հետ է բերում Ալաշկերտը եւ դեռ կա 5 րոպե գումարածային ինչ կավելացնի մրցավարը Չասրեցի էլ նկատել թե ով գոլը խփեց բայց դա չէական է էական այն է թե ինչ արեց Դավիդ Դավիդյանը հերթական անգամ Աղեկյանը կատարեց փոխանցում, Դավիդյանը այստեղ շրջանցը Ջիրար Մարկարյանի նարագությամբ հետևեց փոխանցում եւ Միրար Մանասյանը։ Միրար Մանասյանը դարձավ գոլի հեղինակ, հոգնել են Արարատի ֆուտբոլիստները։ Ռումյանով Սեփյան կորցնում է գնդակ, Արթուր Դանիելյան։ Սեփյանին կարմիր այո իհարկե Դավիդյանը փորձում է հասկանալ ինչու կարմիր հիսա արդեն հուսահատություն ցավ բայց պետք չէ իհարկե պետք չէ այսպեսի սահման դնալ ատակիչ Մանասյան Ինուսա Եվ վերջ բարեկամներ, վերջ Արարատը երկարատև դաթարից հետո նվաճում է Տիտխոս, ուղակի Տիտխոս Բրավո Արարատ, ուղակի բրավո, այլ խոսքեր դժվար է հիմա գտնել, գնավ երկրպագունները կարմիր շանիչ է Եվ որքան սիմվոլիկ է վերածնունդը, Արարատի վերածնունդը։ Եվ Արարատը մտնեց Հայաստանի գավաթակի մեջ։ Նորավորում եմ ևս մեկ անգամ շամպայնով Ռազմիկ Հակոբյանը։ Գեղեցիկ հրավառությունը, շատ համեստ հրավառությունը եւ ֆուտբոլիստների ուրախությունը, որի չափ ու սահման չկա։